Հանրային խորհրդի անդամ Արշակ Սադոյանը լեգիտիմչի համարում սահմանադրության հանրաքվեն, սակայն կարծում է, որ ընդդիմադիր ուժերը ոչինչ չեն կարողանա փոխել։ Բացի այդ, որոշ անձինք իրենք էլ ժամանակին կեղծիքների մեջ են եղել։ Լևոն Զորանյանը քանի գլխանյա որ իմը որից է գործան։ Պարշևովը Ռաֆինը լիշկան ուզում է այսպես ձիկ կաննի դրոշագիտեն, մեկ էլի բան չի կարա։ Հիմա օրինակ պատկերացեք Լևոն Զուրամյանը, որի հետ ես անձամբ կռիվ եմ արել 95 թվականին նույնիսկ պարլամենտական ընտրություններ կա, երբ որ ոտը ոտի վրա գցած իմ հետ խոսում էր, խփեցի ոտը գցեցի դեմ մեկավ Աշոտ Մանչարյանը հապարուսական մի բաները, ուրեմն այս բաները, այդ Լևոն Զուրամյանը, որ այն ժամանակ ամենաթունդ ջատագովներ պաշտպանելու կեղծարարներին, հիմա հելել է կեղծիքներին։ Արե քո հետ ինչ եղավ, կարող է քո կիններ մեղավորեն, գիտեք չորրորդ իշխանության, ոլորտել խոմ գիտեք, ես չեմ ուզում պատմությունները պատմեմ, թե ով ով է ինչը։ Հիմա պատկերացեք, դրանք դարձել են այսպես ասած ընդդիմադիր բլոկ քաղաքական բան, խոսում են ընտրությունների արդարությունից, մեկ լինի ասել, ախր դուք իրավունք չունեք խոսել։